Նրանք հանդիպեցին, երբ սովորում էին Երևանի պետական համալսարանի բանասիրական ֆակուլտետում՝ 1936 թվականն էր։ Նրանք համակուրսեցիներ էին։ Ամուսնանում են 4 տարի անց՝ 1940 թվականին։ Ամուսնությունից ծնվում է նրանց միակ որդին՝ հայտնի քանդակագործ Արա Շիրազը։ Շիրազի և Կապուտիկյանի համատեղ կյանքը հարթ չէր ընթանում։ Փոխադարձ մեղադրանքներ, վիրավորանքներ, չհասկացված և չսիրված լինելու զգացողություն։ Եվ այս ամենի տրամաբանական հետևանքը այն է լինում, որ զույգը բաժանվում է 4 տարի տևած ամուսնությունից հետո։ Որդին, որը բանաստեղծուհու խոսքով օրհնություն էր, մեծ նվեր, մնաց մոր հետ։ Իհարկե, հետագայում նրան մեծացնելու հետ էլ բանաստեղծուհին բախվում է տարբեր դժվարությունների, որոնք իրենց արտացոլանքն են գտնում բանաստեղծուհու տողերում։ Բաժանումից հետո Կապուտիկյանը տարիներ անց 1961 թվականին հորդորում է մարդկանց, ընկերներին, հարազատներին, մեղավորներ չփնտրել, քանի որ նա փորձել է փակել կյանքի իր այդ էջը և ոչ մի կերպ չի ուզում վիրավորած լինել ազգի մեկ այլ հարգարժան գրող և իր նախկին ամուսին Հովհաննես Շիրազին։ Մի՛ փնտրեք սիրո իմ տողերի տակ մարդկանց անուններ կորած ու հայտնի։ Թվում է՝ ինձ էլ անհայտ են նրանք։ Դուք զուր մի՛ փնտրեք, նրանց չեք գտնի։ Թե իմանայիք, ինչ անբռնելի վայրկյաններից է իմ երգը ծնվել, ինչ անթևավոր հանդիպումներից թևեր է առել ու հյուսվել է վեր։ Նրանք մի շիթ սեր, հայացքի մի պեծ, մի մեղմ ոտնաձայն, կարճատև մի կանչ, բայց իմ երգերի լեռ ու ձորի մեջ երկար տակետակ ձգվող արձագանք։ Նրանք հեռավոր, տարբեր ու ցրված, իմ էության մեջ հավաքված ի մի, դարձած մեկ, միակ, իրմով միացրած երազն ու կյանքը, քունն ու արթմնին։ Ինչքան իրական, նույնքան էլ և սուտ, որ կար, որ չկար, որ պիտի լիներ։ Նա շնչավորվեց կարոտով իմ սուրբ, իմ նվիրումի ուժից դարձավ մեծ։ Արարչագործվեց ինձնով իմ ձիրքով, քանդակվեց, մնաց զարկով իմ սրտի։ Մի՛ փնտրեք նրա անունը անգո, ես էլ չգիտեմ, դուք էլ չեք գտնի։ Սիլվա Կապուտիկյանն այդպես էլ անձնական երջանկություն չունեցավ։ Փոխարենը նրան սիրեց մի ամբողջ ազգ, նրան խորհրդանիշ դարձնելով մայրական սիրո, հայրենիքի և արդարության հետ։ Մի առիթով Վահագն Դավիթյանն ասել է. «Սիլվա Կապուտիկյանից առաջ ոչ ոք հայ պոեզիայում հոգեբանական խորությամբ ու այդպիսի ուժով չի բացել սիրող, երազող, սիրուց երջանկացող ու տառապող կնոջ հոգին»։ Եվ այս կարճ պատմությանը որպես վերջաբան ներկայացնեմ Հովհաննես Շիրազի «Իմ բալիկին՝ Արա Շիրազին» նվիրված բանաստեղծությունը։ Սրտիս ծաղկանց մի փունջ ես դու, իմ բալիկ, ուր էլ գնաս, իմ շունչն ես դու, իմ բալիկ, բաժան սրտերն իրար կապող, սիրո պես սիրուց հզոր կամուրջ ես դու, իմ բալիկ։ Թե ցող ունես, կարոտս լաց, ծաղիկս, հոր ու մոր մեջ մոլոր կանգնած, եղնիկս։ Ես անմեղ եմ, իմ գիրկը դարձ, աստղիկս, իմ հույսերի շշունջն ես դու, իմ բալիկ։ Սիրիր մորդ, բայց հորդ մի մոռանա, չինար դարձիր, իմ դռնից մի հեռանա, բախտի ծառը թող միշտ բերքով կռանա, որ չիմանամ տրտունջես դու, իմ բալիկ։ Ինչ թաքցնեմ, լաց եմ լինում առանց քեզ, կերած հացս կուլ չի գնում առանց քեզ, ուրախ կյանքից ետ եմ մնում առանց քեզ։ Հասիր, միթե անուրջ ես դու, իմ բալիկ։ Իմն ասում եմ, որ դուք չանեք, մինչև մահ, հայր ու մայրեր, չբաժանվեք, մինչև մահ, որդոց բախտով ծիածանվեք, մինչև մահ, իրար ասեք, կամուրջ ես դու, իմ բալիկ։